Հնարավոր է արդյոք նեյրոգրաֆիկայում նկարել ֆինանսական թեմայով։ Սա հարաբերություններ և առողջություն թեմաներից հետո ամենապահանջված հարցումն է։ Պատասխանը այո, իհարկե հնարավոր է և ամենաարագ գործող միջոցներից մեկն է։ Ինչպես է սա աշխատում։ Մեթոդը աշխատում է մտածելակերպում գոյություն ունեցող բլոկների, այսինքն սահմանափակումների վերացման միջոցով։ Ինչպիսիք են՝ փողը չարիք է, դժվար է աշխատել, դժվար գալիս է, հեշտ գնում է, արժանի չեմ, կամ մեծ գումարներն ինչպես կտնօրինեմ, սահմանափակումներ և վախեր, որոնք գոյություն ունեն մարդու ենթագիտակցության մեջ և ազդում են մարդու մտածելակերպի, որոշումների և բնականաբար արդյունքի վրա։ Վերացնելով այս սահմանափակումները ենթագիտակցության մեջ, մարդուն օգնում են այլ կերպ մտածել, այլ կերպ գործել և հետևաբար ունենալ այլ արդյունք։ Նեյրոգրաֆիկ մեթոդով աշխատելը նմանատիպ թեմաների հետ ամենաարագ և արդյունավետներից է։ Իսկ ինչ մտքի սահմանափակումներ, ֆինանսների հետ կապված սահմանափակումներ ունեք դուք, գրեք մեկնաբանություններում, կքննարկենք և կփորձենք գտնել լուծումներ։ Ձեզ հետ է Մայա Սեյրանը, նեյրոգրաֆիկայի մասնագետ Հայաստանում։